Ո՞նց եք ապրում, ձեր այ ապրուստի միջոցը ո՞նց եք հոգում։ Մեր անասուններով։ Շատ ունեք գլխաքանակ։ Ունենք ոչխարա, խոշորա, ինչ ասեմ, աշխատել ենք, աշխատել ենք, բայց հիմա արդեն թոշակի ենք։ Հա։ Աշխատատեղ կա։ Գյուղապետարանում աշխատել։ Հա, նախկինում։ Հա, մի 3 տարի ոչ եմ աշխատել, վարչական ղեկավարում աշխատել։ Հա։ Հիմա մեր տնտեսությունը, մեր դաշտերը, մեր անասունները ապրում ենք։ Գյուղում 150 տուն կա։ Տուն չէ, շունչ, բնակիչ։ Բնակիչն են։ Քիչ են, այս ներկա մոմենտում քիչ են, քիչ կլինեն։ Արտագաղթ կա։ Արը։ Չէ։ Չէ։ Ինչքան մնացել են բնակիչները, այդքանը մնում են, ասենք։ Այդ 150 հոգին են։ Հա, այդքան ունենք։ Այդքան ընտրությունով այդքան ընտրող ունենք, բայց գյուղում չեն լի դրանք։ Ընդամենը այդքան շունչ կլինի հիմա։ Ընդամեն շունչ է։ Հա, բայց ընտրությունները այս վերջին արդյունքներով 111 հոգի էր քվեարկությանը մասնակցել։ Մասնակիցներն այդքան են, դե հո հեռու է չեկել։ Ասենք Երևանից, բանից էլ չեն Ով մասնակցել։ գնացել է արդեն։ Հա, բայց Մարդ կա, ուրիշ տեղ են աստը գնացված են, բայց ապրում են։ Հայաստանի տարբեր տեղեր ապրում են։ Իսկ քանի որ սահմանամերձ համայնքում եք ապրում, վտանգ չեք զգում թշնամուց։ Առաջ հա, հիմա չի։ Սովորել ենք արդեն, ապրում ենք։ Ասենք վնասը չկա։ Կա մի քանի տարի առաջ տարան, մեր անասուններն էլ տարան։ Խոշոր մեր կովերը սարից տարան, բայց ճիշտ է, Հայաստանը հատուցեց գինը, գումարը ստացանք, բայց նրանից հետո էլ տենց բաներ չկա։ Բայց ո՞նց եք մտածում, խաղաղության կգնան իրենք։ Դա արդեն չեմ կարա ասեմ։ Ես իմ, դե ես կարա չեմ ասեմ, կգնան, թե չեն գնա, բայց չկա վնաս, չկա, ասենք գողանալ, տանիլ, անասուն քշիլ, կրակոցնի առաջ կար, խոթարքն մեր այ վերևա։ Կար, հիմա չէ, էս քանի տարի արդեն չկա։ Դուք կոնկրետ էլ չեք վախենում։ Դե Հայաստան ցանկացած տեղ ապրողի վախը կլինի սրտումը, բայց դե որ սահմանի վերան է, վերև, ասենք, անասունն են տանում են, տեղը հա անհանգիստ ենք լինում։ Բայց դե գյուղում, ինչ ասեմ, սովորած ապրում ենք արդեն։ Հա, դե Իսկ գյուղում ինչի խնդիր ունեք դուք առհասարակ։ Ինչ կուզենայիք ձեր գյուղում լիներ։ Դե ջահելների համար աշխատատեղ։ Ուրիշ ինչ լինի, դաշտերը ունենք, ասենք, ցանքը անում ենք, գարի, ցորեն, գորինգան, ցանքը անում ենք արոտներում, անասունն են արածում են, ու ջահելների համար աշխատատեղ էր։ Միայն դա որ լինի, արդեն գյուղը կծաղկի, Դե հա, ջահելներն լրիվ անգործ են, ասենք, աշխատանք չկա։ Մնացածը չարչարվում ենք, ապրում ենք, չարչարվելով։ Հեռանկար գյուղի հետ կապում են։ Ջահելներն ավելի շատ, ես չէ, օրինակ, մեծերս չէ, բայց ջահելներն հա։ Ուժեղ կպած են իրանք բանին, Այդ շատ լավ է։ գյուղին, գյուղացու աշխատանքին, ասենք դաշտ, անասուն։ Իրանք տենց, բայց մենք այդքան էլ չէ, մեծերս չէ։